Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն Ռուսաստանի Դաշնության խոսքերն են շարունակում մեջբերել լրատվականները, նա հայտնել այն մասին, որ գերեվարված նախագահները Արցախի, ովքեր որ գերեվարվել են, նրանց նույնիսկ Երևանում չեն ցանկանում տեսնել, էլ ինչ խոսքա գնում, որ երբ կվերադարձնի Ադրբեջանը եւ այլն, բայց ինքը Ալիևին հաղորդել է, որ Արցախի հայերին եւ նաեւ գերեվարվածներին պետք է ապահովել անվտանգությամբ եւ պաշտպանել նրանց իրավունքները։ Բակո Սահակյան եւ այլն եւ այլն Երևանում իրենց չեն ցանկացել տեսնել ոչ թե հիմա, այլ շատ վաղուց։ Երևանում չեն ցանկանում տեսնել նույնիսկ Երևանում այսօր քաղաքականությամբ զբաղվող որոշ զիբիլների, որոնք որ սնվում են նույն այս Ռուսաստանի իշխանությունների կողմից, ինչու Ռուսաստանի իշխանությունը թույլ տվեց, որ ձերբակալեն Արայիկ Հարությունյանին, Բակո Սահակյանին եւ նման նմաններին, իսկ Վիտալի Բալասանյան եւ այլոք, նաեւ Արցախի նախագահ Դաշնակ, ով որ այսօր գտնվում է Երևանում, գնաց ստորագրեց, ծախեց, տվեց, ինչ արեց, Արցախը դատարկեց, եկավ 10 օրվա մեջ Երևանում այդ մարդը գտնվում, ինքը պետքա գտնվի Հայաստանի ազգային անվտանգության ծառայության պատվալներում։ Այս մարդը Արցախը լուծարելու որոշումա ստորագրել, ինչքան ուզում է Նիկոլ Փաշինյանը Պրահայում ասել, ես ճանաչում եմ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, դա չէր նշանակում, որ Արցախի իշխանությունը պետքա լուծարվեր։ Իրենք ասելու էին, որ այո, սա հնարավոր է Ադրբեջանի տարածքն է, բայց մենք ուզում ենք այս մեր պապական տներում ապրենք, մենք ուզում ենք ունենալ մեր փոքրիկ համայնքը Ադրբեջանի այս մասում, որը Լեռնային Ղարաբաղ է կոչվում, որը թքեց հայոց պատմության վրա ամբողջ 30 տարվա հայկական իշխանությունը, եւ մենք այսօր ասում ենք, որ Ղարաբաղ Ադրբեջանի տարածքը, գլուխները սկախելով եւ շատ լավ իմանալով, որ դա երբեք այդպես չի եղել եւ մենք երբեք դա այդպես չենք էլ ընդունելու, որ Արցախը երբևիցե կլինի Ադրբեջանի մաս, բայց տեսականորեն քարտեզներով, այսօրվա քարտեզներով իհարկե, նախկին քարտեզների մասին որ խոսենք, Արևմտյան Հայաստան կա, Նախիջևան կա, Գետաշեն կա, նման տարածքներ կան, որոնց մասին պետքա խոսել, բայց մենք խոսում ենք այսօրվա քարտեզների մասին, այսօրվա քարտեզները հուշում են, որ Հայաստանը բավարարվում է միայն Սյունիքով, եւ Հայաստանը եթե չունենար Սյունիք, չէր ունենա նաեւ կապ Իրանի հետ, իսկ Հայաստանի նախագահներից մեկը որոշում էր կայացրել, որ Արցախը պետքա փոխանակի Սյունիքի հետ, այսինքն մեղրին տալիս ենք, Ադրբեջանը Ղարաբաղն էլ հետը կպնում է Նախիջևանին, եւ Հայաստանը շրջափակվում է Ադրբեջանի կողմից եւ Թուրքիայի կողմից, Հայաստանը չի ունենում սահման Իրանի հետ, սա արել Հայաստանի նախագահներից մեկը, ում որ դեմ էր, նրանք հայտնվեցին հոկտեմբերի 27-ի զոհերի ցուցակում։ Ռուսաստանը փորձելու է առաջ քաշել նոր քաղաքական դեմքերի, Ռուսաստանը փորձելու է Հայաստանում իշխանությունը խլել Նիկոլ Փաշինյանի ձեռքից եւ նաեւ նրանց ձեռքերից, ովքեր որ ոչ թե Նիկոլ կլինեն, այլ օրինակ կլինեն Պողոս, բայց էլի կլինեն ժողովրդավար քաղաքական գործիչներ, այսինքն իրենք ուզում են կամ հետ բերեն նախկինում ինչ որ իրենք ստեղծել են, Սերժ Սարգսյան եւ նմաններ, կամ պետքա Սերժ Սարգսյանին ասեն, դու էլ չես խոսում, ստեղծում ենք ինչ-որ նոր դեմք, լրիվ կարող է հակառակ ուղղությամբ այդ դեմքը խոսա, բայց նստի իշխանության ու պարզի, որ ինքը այդ ռսի բերած մարդներ, ով որ քո գլխին նոր դավերա սկսելու նյութել։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում, անպայման դիտեք, մինչև վերջ շատ կարևոր է։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարություններ է տարածել, խոսելով Հայաստանի Ադրբեջանի մասին եւ վերջին իրադարձությունների մասին։ Նա մասնավորապես ասել է հետեւյալը, որ Հայաստանը Պրահայում ճանաչել է Արցախը Ադրբեջանի կազմում եւ դրանով Հայաստանը ամեն ինչ վճռել է, այսինքն դա Ադրբեջանի մաս է եւ Ադրբեջանը իրավունք ունի Ղարաբաղում զինաթափել բոլոր զինված մարդկանց, այսինքն ինքը չի ասում, որ այնտեղ կա բանակ, այնտեղ կան ըստ իրեն ահաբեկիչներ, եւ Ադրբեջանը արել է
հակաահաբեկչական գործողություն իր տարածքում։ Այստեղ Պուտինը իրականում ճիշտ է ասում, եթե Հայաստանը ճանաչել է Ադրբեջանի տարածքը ամբողջությամբ Ղարաբաղին էլ ներառյալ, Հայաստանը իրավունք չուներ զորք մտցնել նախ Ղարաբաղ, դա կնշանակեր զորք մտցնել Ադրբեջանի տարածք, որովհետև դու ճանաչել ես այդ տարածքը Ադրբեջանին, եւ հետո Լեռնային Ղարաբաղի իշխանությունը պետք է ընտրեր երկու տարբերակներից մեկը, կամ Ադրբեջանի հետ ինտեգրում, ասում ենք, լավ, մենք մեր զենքերը թողնում ենք ու գնում ենք խաղաղ բանակցությունների, տեսնենք ինչ ա ուզում Ադրբեջանը եւ մենք ինչ ենք ուզում, նստում ենք, գնում ենք զիջումների, հարցը լուծում ենք, եւ երկրորդ տարբերակը ավելի պատվաբեր տարբերակ, մինչև վերջին փամփուշտը կրակեին, սպանելով ադրբեջանցի զինվորներին, Ադրբեջանը կունենար հազարավոր զոհեր եւ Լեռնային Ղարաբաղի հայ բնակչությունը իհարկե կտարհանվեր, բայց Արցախում կլիներ այլ պատկեր, ադրբեջանական իշխանությունները բանակը կլինեին ցնցումների մեջ եւ չէին ասի, որ հայը չոքած գնաց դեպի իրենց Սյունիքը թողնելով Լեռնային Ղարաբաղը։ Իրենք կիմանային, որ հայը ինչ ունեցել կրակելա, ոչ թե միլիոնավոր փամփուշտներ նվիրեն Ադրբեջանին, հրետանային համակարգեր, հակաօդային պաշտպանություն եւ այլն նվիրեցին Ադրբեջանին, եւ նախագահները կզած գնացին Բաքու, ինչը որ հայոց պատմության մեջ խայտառակ էջերում է գրվելու, որ Արայիկ Հարությունյանը, Բաքու Սահակյանը, Արկադի Ղուկասյանը, եթե Արցախում լինեին նաև Ռոբերտ Քոչարյանը, այդպես կզած տանելու էին Բաքու, ինչը որ հայերի համար խայտառակություն է, եւ Ադրբեջանը պատասխան է տալու, որ ինքը ռազմական գործողությունների ավարտից հետո չի համաներում նման մարդկանց, ինքը պետք է ուղղակի ասեր, բոլորդ ազատ արձակված եք, գնացեք Հայաստան, ուղղակի լքեք այս տարածքը։ Ռուսաստանի Դաշնության նախագահը նաև ասել է հետևյալը, որ 15 տարի շարունակ Հայաստանի իշխանություններին իրենք առաջարկել են, որ 7 շրջան չես հանձնում, արի հանձնի 5 շրջան, երկուսը քեզ պահի, Լաչինի Միջանցքը, եւ խնդիրը լուծենք, Հայաստանի իշխանությունները մերժել են տարբեր պատճառներով, եւ այս մերժումը եղել է դավաճանական։ Լավ, դու ո՞նց ես կարողացել նման տարբերակը մերժել, եթե դու հասկացել ես, որ Ադրբեջանը քեզնից 10-20 անգամ, նույնիսկ 30 անգամ ավելի հզոր զինված է, եւ Թուրքիան կանգնած է նրա մեջքին։ Սա այլևս 90-80-ականների պատերազմ չի լինելու, սա լինելու է առավել ուժգին պատերազմ, ինչի մասին չեն մտածել Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը, Նիկոլ Փաշինյանը, այս մարդիկ որոշակի առումով սխալներ են գործել, որի հետևանքը այսօր մենք տեսնում ենք։ Մի չգիտենք, Նիկոլ Փաշինյանին առաջարկել է Պուտինը այդ 5 շրջանը տանք, երկուսը մնա Հայաստանին, թե առաջարկել է միայն Ռոբերտ Քոչարյանին ու Սերժ Սարգսյանին, որոնք մերժել են։